Ընկերներ, իմ աջ կողմում կանգնած է մեր Հովսեփ պապիկի թոռնիկը, Կարենը, մեր անուշ աղբերը։ Մենք ունենք ինֆորմացիա հաստատված, որ Հովսեփ պապիկը համ հումորից է լավ, համ լավ երգում է։ Որսի նման եմ։ Ոսկու։ Շատ լավ է։ Որցի։ Մեզ էլ տես պապի։ Ընկերներ, պահը լարված է, խառնենք մի քիչ։ Տատի, ո՞նց ես, լավ ես։ Գոհ ենք, շնորհակալ ենք, ախպեր, բոլորիցս շատ շնորհակալություն։ Իհարկե, մենք վայելեցինք մեր երկրորդ տակոտեստը ևս և շատ բարձր տրամադրությամբ շարժվում ենք առաջ։ Եվ այս պահին ես առաջարկում եմ բոլորս թարմացնենք բաժակները։ Խորին հարգանքով և ջերմ բարեմաղթանքներով խմենք այն մարդկանց համար, ովքեր ապրել, արարել, ծնել, սնել և դաստիարակել են մեր Էդվինի ծնողներին։ Հարգելի եկեք բարձր ծափահարենք մեր ավագ ծնողներին, մեր տատիկ պապիկներին, Հովսեփ պապիկին, Սոֆիա տատիկին, Անդրանիկ պապիկին և Թամարա տատիկին։ Ճիշտ է, Անդրանիկ պապիկը և Թամարա տատիկը մեզ հետ չեն հարգելի պատճառներով այս պահին։ Եկեք բարձր ծափահարենք, թող նրանց ականջը կանչի, քանի որ նրանք հոգով սրտով, ես գիտեմ, մեզ հետ են։ Իսկ այս պահին ես ուզում եմ Հովսեփ պապիկին մեծ սիրով հրավիրել սրահի կենտրոն։ Որտեղ է Հովսեփ պապիկը։ Ծափողջույններով եկեք հրավիրենք, քանի որ Հովսեփ պապիկի 80 ամյակն է այսօր, այո! Հայացքով քարոզում ենք բարին բոլորի ծնունդի լույս ցերեկով թե մթին լույսը մեր մեջ տալիս ենք աշխարհ։ Քաջառողջություն և թող քո ծնողական ձեռքը հորի գլխից անպակաս, թոռնիկների կողմից գեղեցիկ նավակ են գալ բարձր ծափողջույնների ներքո։ Բարև ձեզ։ Ահա, լսում եմ։ Ո՞ր կողմից անա։ Չեմ ասի։ Հեսա Թամարան կարող ասի։ Լավ, ասեմ, Կարինեի, տեսնեմ։ Հա, ախպեր, ուր է մեր հանդիսավարը։ Ախպեր, պապի, նա։ Է որ ասում էր տեղի շինեն պապի, նա հիմա։ Է, պապիկ էլի տատի չի ելնում։ Տատին չի ելնում։ Տատը կայնած է, թևը կապած։ Բարեկամներ, ես գնում ենք։ Ոնց անենք, բրատ, մի հատ էլ, ոնց անեմ, ոնց անեմ։ Պրոստը ասա անակնկալ կա, ստից, այս ես մտնեմ միկրոֆոնը վերցեմ էտամ։ Ասաց, հա։ Շնորհակալ եմ, աղաս ջան, բարև ձեզ, հարգելիներս, երաժշտությունը մի քիչ կամաց անենք, որ ծափերը լսենք ձեր, հա, մի հատ տենա ոնց եք մասնակցում, ուրախ եք մեր պապիկի ծննդյան օրը, հա, ուրախ եք, ապրեք, ապրեք, ծափերը շատ լավ է, պապի, ոնց ես, Հովսեփ պապի, լավ ես։ Որսի նման եմ։ Ոսկու։ Շատ լավ է։ Որցի։ Ապա։ Ջան եմ ասել, ինձ ասել էին։ Կարող վատն եմ ես։ Դու շատ լավն ես, այն պարել ես որ տեսա, չէ, ես մտել ես սիրտս։ Տատի, նա եկել։ Լրիվ չոթ է Տատի, տատի, ոնց ես, լավ ես։ Դե աչքդ լույս լինի քո ամուսնու ծննդյան օրն է, շնորհավոր լինի ծննդյան տորը, Հովսեփ պապի։ Իսկ հիմա այս լռության մեջ, հեսա տես, լռությունը լսում ես, չէ՞։ Հեսա բարձր ծափեր են տալիս հենց հատուկ քո համար։ Տալիս են, տալիս են ծափեր։ Ապրեք։ Սխալներս ներիր ինձ։ Շնորհակալ ենք, ախպեր, բոլորիցս շատ շնորհակալություն, որ բոլորդ եկել եք, փոքրից մեծը հարգել եք մեզ, իմ թոռան, իրա կնունքին, կնունքին և Հովսեփ Զեյնալյան Եղիայի տղայի ծնունդին 80 ամյակը, բոլորիցս Ջան եմ ասել։ Այս շատ կարևոր առիթ է, շատ ուրախալի առիթ է, դրա համար մենք եկել ենք, քեզ շնորհավորենք ու հələ որ չեմ ասի ում կողմից անակնկալը։ Փող չեմ բերել, բայց մի բան կանենք, էլի։ Այսօր ստանալու ես նվեր, ես չեմ բերել, բայց բերողներ կան։ Ա, դե լավ է, լավ է, դրանով էլ է գոհ։ Դե տեսաք, լսաք, չէ, շատ լավ է, ես որ էտամ կտամ փողերը։ Չէ, ստա, դու էլ չես տա, պտուղ չես որ տաս։ Ես չեմ տա, բայց կտամ փողեր։ Դե հիմա, քանի որ պահը հասավ մոմերը վառեմ, հեսա վառում եմ մոմերը։ Էսի պայ մի երկու բառ ասա, լսել եմ որ երգել գիտես, կարա երգես։ Ուրեմ, իմ Կարեն աղբերը ինձ կյանքում չէր խաբի, ասել եմ, որ դու լավ երգում ես։ Հա։ Կարեն տիրոջը դել նանից է։ Դե լավ, դու եթե չես երգում, գոնե մի բան պետք է անես։ Պարեմ աղբեր ինչքան։ Պարելը տեսել ենք, էլի հարց չկա, չէ, հիմա ընդամենը մոմերն ես փչում, որ երազանքներդ կատարվի, մեր անուշ աղբեր, Իմ օդը դրա ներեքը մարխային եղել։ Շերանք ունես մնացել։ Yeah, այսքան արագ, հեշտ։ Կատարվելու են քո բոլոր երազանքները, դες քաղցրությունը վերցրու, այսպես վերց քո ձեռով, դու վերցրիր, չէ, հիմա փոխանցի, թող վերցնեն, տանեն, այս հատուկ էր, որ այս քաղցրությունը դու զգայիր, բայց մոտավոր պատկերացնում ես ում կողմից կլինի անակնկալը։ Չհասկացա։ Ում կողմից կլինի անակնկալը քո կարծիքով։ Իմ թոռներիս, աղբեր։ Այ հենց նոր թոռներդ եկան, իրանց կողմից իրանց անակնկալը արեցին, ես ուրիշ թեմաներով եմ եկել։ Ուրիշ թեմա չունեմ, իմ թոռներս են, իմ հարազատներս են, այսքանը որ Այստեղ վերջ, ես արդեն ընդհատում եմ քո խոսքը, որ ասեմ ում կողմից է։ Օրինակ, մի մարդու կողմից է, ով հարգելի պատճառով այստեղ չի, ու իր անունն էլ Վարդան է։ Քո շատ սիրելի փեսայի ընտանիքի, քո դստեր ընտանիքի կողմից է այս անակնկալը։ Էն թոռների, թոռների։ Էլի թոռներ, թոռները չէ, փեսայի ու աղջկա Կարինեի գլխավորությամբ։ Ուրիշ բան չունեմ։ Всё, ամեն ինչ հասկանալի է։ Հա, Վարդանի Կարինի թոռներս են, ելը Ա, դու, ես արդեն հասկացա, դու սաղ բազարը տանում ես թոռների, հարց չկա։ Ախպեր, բա իմ թոռներն են, ուրիշ բան չունեմ, մի հատ Մեծ ախպերը, հարց չկա, всё։ Դե հələ էսի հան, լավ, էսի հան տենանք, թոռները շատ ես սիրում, բա հեսա մտ, հələ թոռներ, եկեք մի հատ գրկեք պապին, մի հատ պապին, բա գրկե մի հատ։ Հայրի կարոտ եմ քո լավ խոսքերին, խրատներին։ Հայրի կյանքս քեզ տամ, հպարտ եմ քանի կամ, սխալներս ներիր, ինձ փոքր Հիմա նայ, նվերս։ Եկ, հəl տես ինչ սիրուն տղա է։ Իրա տիկնոջ հետ։ Տիկինս ա, է։ Ուզում ես տիկնոջ հետ գրկես։ Կան, հիմա մի գրկի, մի րոպե։ Սիրունի քեզ, արևաշող լույս աղջիկ ես, դու անսահման գեղեցիկ ես։ Կօգնեմ, որ ավելի տես սիրառատ գրկես։ Լավ է, շատ բաներ մի ասա։ Քանի որ հենց սկզբից դու ինքնախոստովանական ցուցմունք տվիր, որ դու որձ տղա ես։ Հիմա հենց ապացուցելու պահն է։ Դե գրկի։ Շող լույս աղջիկ ես, դու անսահման գեղեցիկ ես, մի վայրկյանում սիրեցի քեզ, երջանիկ երազի պես։ Եկել է օրը ինձ գրկիր, համբուրիր, որ բացեն գաղտնիքը մեր սիրո ողջ աշխարհին։ Մենք քանի որ շատ հեռատես մարդիկ ենք, քեզ կոնյակ ենք նվեր տալիս, ստեղ էլ տողեր կան գրված, կարդանք իրար հետ։ Չէ, գործ չունես, կարդալ եք գործ չունես, հասկացա։ Լավ, դե չեմ կարդա։ Որ խմենք եմ կարդանք։ Դե լավ, այդ որ խմեք կկարդաք, այս կոնյակը հենց տեղով ոսկե է, այն որ փող չեմ բերել, ոսկե եմ բերել։ Հա? Դե ձեզ լավ օր։ Դա մուզիկո հայկական։ Շնորհակալ ենք, դե ձեզ բարձր տրամադրություն, մենք գնում ենք, դուք մնում եք։ Հայրի կյանքս կտամ քեզ, քեզ համար, սխալներ եմ արել, միշտ ես որդուդ ներել իմ հայ։ Պապին չերգեց։ Բան ա, հեսա ասեմ, հարգելի ընկերներ, թող բոլոր պապիկները 80 տարեկանում այդպես պոպ-պոկ վիճակում ըլեն, որ հավես ըլնի, էլի, որ ձեզ սիրուն ըլնի ամեն ինչը։ Կարեն, պապին ինչ ես ասում, որ ինքը հետո տենա, էլ վիդեոն։ Ա, դե ինչ ասեմ, ես այդպես կենաց Վախենում ա, Կարենը վախենում ա պապին բան ասի, որովհետև պապին հələ 80 տարեկան հասակում սաղին իրանց տեղերը ցույց է տալի։ Քանի գիշեր անքուն ես մնացել։